Pore Polonii je Porygel-site, weil ich das hatte ich best mit dieser Maike. Ujo Ujan, ich soll mein Kalling Free Fire. Ujo Ujan, sag mir Video. Schenk mir dann ein paar Jahre noch Tage weg. Sag mir Like. Sag mir Zangaka, wo bitte Batsch Tornes im Noranar, ihr fettak Skir Video nere. Yes, Free Fire, zeto, kommt nem Brawl Stars, ein Tech Taza, Personagele, Bayez, Jef, Badarak, Mega Yashik, oder mit Mega Yashikits, unter Mega Yashikits, Talwe, Taza, Bayezin, Umi Hoku, Ու արդեն տվել է, բայց ես չեմ, ու մի գեշիկից ինձ տվել է 14 ադամանդ, ու ես ունեմ 23 ադամանդ, անդա ձև էր նասում, ու ես Free Fire սիրում եմ, կան PUBG, PUBG դեպիլությունով։ Սրախթեն, եթե կարունք։ Եթե կարանանք Հայ, բաժանցագրվեք նրև իմ Free Fire, հա 21-0-0-3-0-1-0-5-0-7 Իմ, ու գնացինք Սա թո բացի մեր վիդյոները Նան հեսա ամեն ինչ փոխած աժող Սա կմողք Ուրեմն մենք իշնենք ես անգամ ստեղ արեն ավելի կոնգրետ թող գնա մեր սավայութը կիչանուկ Այնտել է կանդես։ Այ, ես մի չոտ է իստելը։ Ստեց իշնում զրողջոմ, այս։ Մի պախ մորացել էի, որ վիզի է մի կարում։ Եսկ չէ չէ Արա սխեմ կրակում հավայի անոսնաբար Սաղ զենքին ունենք Սունկան ամնում ես ու Եա չէ մեր կարմերում չեն պխի որտը մեր կարմի զենքը կարմի զենք լավն է Եոլ եմ վազենք ստեղ միչ վազենք պարապ մի հարենք էլ չէ չաղենք ամեն ինչը վերցինք էլ չեն կարավոր մի վարնեցնել բայդ որ պարուսակ վերցնենք շատ լավ կլնի Սպան իմ ժողջան հլեկ է թա մլեն դե տենան ինչ ունի ինչ չունի Բս դե եթե պահուսակ ունենա շատ լավ կլինի Արդեն մի ու կողպինք այս ստղեն էր Նվե ավտոմատ Վերսնենք ավտոմատը որտե շատ լավ բոնա ավտոմատը Կյանք ընդեբանք էլի ապտիշկա վերցնենք, ապտիշկան էլ աշատ կարևոր։ Ստեղ աշի բան չունենք վերցնենք։ Ա,
ժողովուրդը 15-ից ավտոմատով չկարացավ մեզ բանանի էլ եղբի։ Եկեք ստերկայն է, ավտոն ստերկայնից է, որ գլում ես ստերց կողնենք, դե չի անձնք։ Հասիք լրվավ։ Ուվ, լավ է բորվում ենք ու գնանք էտ տղմ մոտ։ Սպանդ է մայք կողը, դիս թված։ Լավ դե ինչ առած։ Ուրով պեծ, առամ չեր տոշկ է պայն վրեղ պեծ։ Համբալ արտուր, արտուր 20,009, լավ ինչ ունենք, համբալ էր արա այդի, ես զեր արա, խպեց, լավ դեն չանենք, խպեց, խպեց իմա, երկրորդն էլ խաղանք, ինչ անենք, ես մեր խաղը տևեց 6:40, Վարդյան, վեց ռով եք 40 վարդյանով։ Չորից խաղում։ Հպեց, հպեց լավ։ Ուժողջյան բաժանդակրվում եք ալիքին ու բոլոր ինձ էր ինկերներին կանչը թողկան ես Free Fire-ը խաղնը այլ, շատ է թոքիրա, ձեզ է խորդ կտամ խաղալ Free Fire, որտև շատ լավ խաղայնքը, ինքր այն սպում է, Սարդուր ես են ինձ զախնումարը, հիմա ով կմտած էր, որ ասենք իրանով խպել էր կամ ինձով խպել էր, էտ տղեմ վիդյո էր, կարում յութուբերը։ Ես կնկարեմ վիդյոն է շատ հետաքրքիր, Free Fire-ի բեկել Brawl Stars-ի հետ, հետաքրվեք նաև իմ երկու ալիքներին, Հայկ TV-ին և Հայկ ASS-ին, բշում կաղում ես վիդյոներ նկարել այդ վաներում, որտև իմ կամրաները ջարդվել էին, կամրան ջարդվել, ես զավարի գնացիմ եմ սնարան, հետո գնացիմ ես զավարի եմ սնարան, գնում ենք ընդեր։ Հրանք։
Jetzt ist immer wieder gepennt. Aber die gepackt nochmal. Einer meckern, der ja. Trink ist auf dem Garang Schink. Garang. Stange for my car is the link to the Scores are on Martka. Boah, ich sag, hier sind zwei. Millimeter, in der Hoffnung, in der Kille, sei sie wird's nur mehr. Damen, denn wir meinen Garage kochen. Koch die Garage. Lauf Bahn hat immer etwas abschaut. Ich bin nicht hin. Lauf Bahn. Da war ich nicht bei 6. Bro. Was ist da lang? Steh bei Tuni Matching. Huh. Ein Wort der bei Tuni. Alles schick ist. Kokoid Zona nessa colua. Vai, essa embora e tá com o pink e tá ali. Me zenk, ai zenk, pouquinho de dez. O que eu vou lá, Bangster? Che, ai, isso é tisca. Sei sabtis konel vertsnek. Chi togun mesun kimi tsko. Batsuris koni umar tsqkar. K shat bujur tegni. Tamnatsel mer pesaki mech. Am gnan garach. Tsakhu ach arach yep het. Le frank steg steg mit me. Kavam de rang martni. Sonna na. Hissa. Love the state helmet. Na, Martik states and sag pochen, ne? Wird der Հող ես կզվում իրում մենակ սայն իշնը։
Topic casa da Queen Queen, né? Não tô, não escusei, meu. Agora é puramente potente. Custa 40, só. Tipo, 80 agora, mano. Não custa. Bum. Agora eu tô com menos um papel. Vai zu mei Jump with Tunko, making dinner come. Jump with us, making shank dinner. Chill Hello. Ich sage nur, gehen wir weg, wenn wir weg sind, dann tue ich immer Mord, gar nicht. Mehr auf du im Thema Masse, Arten, die Arten lenk. Radiatere, Zwella. Die hast du mich. Kaka, muss du mal kaka, Martin, immer hast du nicht. Hast du eine Luvreia? Was nicht okay, natürlich auch am Tommy, ne? Bei so nah! Ich kann am Motik also. Gnank, ein Jumpy, weil Eisjumper. Meister Knight, die haben wir hier. Nein, ja! Auf tun! Oder Pachnum. Auf deiner Pum bei den Gepochen. Sag du, wir sind gesagt, das sag Salamata. Starke Zähne, was ist das dumme? Klobe, oder? Den Garten nicht mehr. Hinton hätte ich na, ja.
ser Rapping. Vamos ver um. Na Podrum Birdsang. Podrum era no mundo. Tava. Que. Um pouquinho mais tovinho. Não é que mostro. O futuro verde também coitado. Oder top meg so. Was denn hier sind Monate, top meg. Ayo, top meg so. Der Patibermeng, die. Und top meg hieß und hockt Sarah der Kopf gemacht. Բայց ես իմ առաջին top 1-ը չի, ես իմ 5-6-5-րդ top 1-ն է, որտեղ ես էսի էսոն եմ քաշե։ Ոյ քու։ Սկոտ, what the way? Սկոտ, what the way? Smart'ı da biz teçhür. Sinçin kim anladın? Չգիտեմ ինչ ասում։ Դրա ժողովուրդ ջան, այսքանով ավարտենք մեր այսօրվա վիդեոն, ցտեմ ես Հայկը եւ բնականաբար Հայկ TV-ն։ Շնորհակալություն նայելու համար, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։